sí. Everyone that sent you. What do we got? A lot of it. It's jump fire. Չի ասը, ես ուզում եմ, որ դուք Թյուրիմացյան մեզ չգցեք ոչ մեկին, հովիք ավրեմն ասել է, իմ բարեկամը բարեկամն է, բայց ես իրա տեղը հոպատասխան չեմ տալու, այնպես որ համաշխարհային շարժումը իր ընթացքի մեջ է, և այսօր ես չեմ ուզում քաղաքականությունից խոսել, երբ որ հարկ կլինի, ես պարզ ամեն ինչը կարճ կոնկրետ կասեմ, ամենակարը ես ասել եմ, որ Ծառուկյան Գագիկը, ինչ որ ասել է, միշտ իր խոսքի տերն է եղել, և Ծառուկյան ազգանը չի վաճառում, դա հատուկ աստուկամոք տրված է ժողովրդին, դա սրբության ես պահել եմ պահպանում, շնորհակալություն։